Շնորհակալություն եմ, իհարկե, շատ մեծ պատիվելն այս հատկապես այս քննարկման մասնակից. Ես, եթե թույլ կտաք, մի քիչ ավելի սկզբից սկսեմ, փորձելով չկրկնել այն, ինչ արդեն ասվեց նախորդ բանախոսների կողմից, բայց նաև լրացնելով դրանց և պահում ենք մտքում ՀՀ կառավարության վերապահումները տարբեր ձևակերպումների համար, որոնք կարող եմ ասել. Ուզում ասել, որ արդեն տևական ժամանակ է իհարկե հակադրվում է հանրության մեջ ժողովրդավարությունն ու անվտանգություն, ու մի կողմից ներկայացվում է, որ ժողովրդավարությունը թույլատրում է անվտանգությունը, մյուս կողմից էլ ներկայացվում է, որ անվտանգությունը հնարավոր է միայն ժողովրդավարության պայմաններում. Սա կարծում եմ ինչ-որ սպեկտրում է, որի երկու ծայրահեղություններն էլ ըստ էության խաբուսիկեն ու կեղծ նարատիվներ են, որովհետև այս դեպքում նրանք համեմատում են տարբեր ժողովրդավարություններ տարբեր անվտանգությունների հետ. Ու երբ որ մենք խոսում ենք ժողովրդավարության մասին, մենք ուզում ենք տեսնել կենսունակ ու մրցակցային ժողովրդավարություն, որը իհարկե պետք է լինի, շատ շնորհակալություն հատկապես նախագահին նշեշտելու համար և վարչապետն է նշեց, խաղաղության պայմաններում, անվտանգության խաղաղության պայմաններում է կենսունակ ու մասնակցային ժողովրդավարություն հնարավոր, ու իհարկե այդ սյուները այդտեղ պետք է ներկա լինեն։ Միաժամանակ առանց իրական ժողովրդավարության էլ անվտանգությունը կվերաճի ներքին սպառնալիքների ու ճնշման գործիքների առանձին խմբերի նկատմամբ կամ առանձին խմբերի կողմից, այսինքն մենք որպես մարդ, որպես քաղաքացի կարիք ունենք և ժողովրդավարության և անվտանգության, որպեսզի կարողանանք ապահովել մեր կենսունակությունը, բարեկեցությունը, ընդհանուր առմամբ իրացնենք մեր իրավունքները, ու դրանց միմյանց ստորադասումը իրականում ոչ մի կերպ չի կարող մեզ օգնել լիարժեք իրականացնել այս ապրելը, հա՞։ Ու անվտանգային մարտահրավերները, որոնք մենք ունենք Հայաստանում, իհարկե աշխարհում ևս կան, ու մենք տեսնում ենք, որ ժողովրդավարությունների դեմ ավտորիտար պետությունների ոտնձգությունները ըստ էության հենց նպատակ ունեն ցույց տալու կամ կասկած ստեղծելու, որ ժողովրդավարություններն ավելի խոցելի են, որ ավելի թույլ են։ Բայց այստեղ իմ կարծիքով ավելի կարևոր է, որ մենք նայենք դրան այլ սպեկտրումով, հա՞։ Մենք տեսել ենք, որ Ուկրաինայի կամ Վրաստանի նկատմամբ հարձակումները հաջորդել են, ու ըստ էության Հայաստանի նկատմամբ էլ, հա, հաջորդել են ժողովրդական հեղափոխություններին, ու այստեղ էլի նպատակն է եղել հենց ցույց տալ, որ այս տարածաշրջանում կամ մեր մոտ ավտորիտար իշխանությունն է գերական, ու ավտորիտարիզմը պետք է ընդունվի, ու գաղափարագիտությունը պետք է շարունակվի։ Սա մենք պետք է ընկալենք, որ այդպես է, բայց մենք երբ որ նայում ենք իրականում, այդ համադրում ենք իրար հետ, հասկանում ենք, որ խնդիրը ուժի հարաբերակցության, ժողովրդավարության ավտորիտարիզմի մեջ չէ։ Անվտանգություն կամ ռազմական ուժը, որը ունեն ավտորիտար պետությունները, դրանք ծառայում են իրենց ավտորիտար իշխանություններին, այսինքն միայն իշխանական էլիտայի անվտանգությունն են, ու դրանք հիմնականում հենց ժողովրդի հաշվին են, հա, ժողովրդի ռեսուրսների, ժողովրդի աշխատուժի, երբեմն նաև ոչ միայն իրենց ժողովրդի, այլ նաև կողքի ժողովուրդների, այսինքն դրանք իրականում պետության անվտանգությունը չեն, դրանք իշխող էլիտաների անվտանգությունն են։ Իսկ ժողովրդավար պետությունները չեն պատերազմում իրար դեմ, ու դա աքսիոմա է, հա, բոլորս ընդունում ենք, որ ժողովրդավարական պետությունները իրար դեմ չեն պայքարում, հենց թեկուզ են պատճառը, որ իրենք հասկանում են, որ իրենց անվտանգությունը ամբողջական, դա գալիս է տնտեսական անվտանգությունից, դա գալիս է խաղաղությունից, դա գալիս է ռեսուրսների ավելի արդար բաշխումից, ու դա նաև հնարավորություն է տալիս, որ քաղաքացիների իրավունքները, հենց իրենց և ուրիշների քաղաքացիների իրավունքները ևս չոտնահարվեն, որը շարունակականություն ունի։ Հիմա այս կոնտեքստում իհարկե Հայաստանում շարունակվում են ժողովրդավարական գործընթացները, ու ինչ որ չափով մենք պատկերացնում ենք, որ բնական օրինաչափ է, որ անվտանգության սպառնալիքների ներքո իշխանությունը փորձում է ավելի կենտրոնացնել, ավելի լոյալ դարձնել պետական համակարգը, խուսափել սաբոտաժներից և այլ ձևով սահմանափակել։ Սա ըստ էության բնական ցանկություն է, բայց երբ դիտարկում ենք, որ այդ լոյալությունը ավելի է կարևորվում, քան կոմպետենտությունը, հասկանում ենք, որ դա այն նույն նարատիվի կրկնությունն է, որտեղ անվտանգությունը գերադասվում է, քան ժողովրդավարությունը, հա, այսինքն կարևոր է ընկալել, որ ավելի էական է կոմպետենտությունը, ավելի էական է այս գործընթացներում փոխզսպումները, և ավելի էական է հասկանալ, որ մենք ապրում ենք մի այնպիսի ժամանակաշրջանում հեղափոխությունից հետո, որտեղ բոլորը, հատկապես պետական մարմիններում, համայնքային մակարդակում աշխատողները, ոնց որ ստուգում են իրենց թույլատրելիության ու չթույլատրելիության սահմանները, այսինքն իրենք անընդհատ փորձարկումներ են անում հասկանալու, թե իրենց ինչ կարելի է անել, եթե իրենք թիմի անդամ են։ Ու սա շատ վտանգավոր տենդենս է, որ մենք տեսնում ենք տեղական մակարդակում, որովհետև մենք տեսնում ենք տեղական մակարդակում, որ խնդիրը միայն ընտրությունները չեն, այո, ընտրությունները արդար էին, արդյոք այդ ընտրություններին նախորդեցին ժամանակավոր պաշտոնակատարների նշանակումը, որոնք կարողացան մոբիլիզացնել վարչական ռեսուրսը, արդյոք այդտեղ տեղի ունեցող քրեական գործերը իրականում
Arthar kriya kan gortzere in te paimana urvatsa in khavakakan loyalutyam kam voch loyalutyam. Aisinkan sran khartser en ungnum en hasarakutyan mech. Heto meng tesnum enk shat orinak vor vercheres umenk bavakanin mtahokvats enk dranov yete ch asam bavakanin zairatsas da spitak hamaynkum tegi unetsogh iradartsutyunern en vortagh pastatsi khmbaktsyan ghekavare heratsvets kusaktsutyunits ayn patjarov vor bogokumer vor hamaynki ghekavare partadrume irents voroshumner entunel arants khndarkumner arants khmbaktsyan isteri. Այսինքն կային որոշումներ, որոնք ուղղակի վիճելի էին համայնքի շահերից չէին բխում, բայց բերվում էին առաջ, չէին թույլատրում քննարկել ու այս հարցերի բարձրաձայնումը բերեց նրան, որ որոշում կայացվեց նրան ուղղակի հեռացնել կուսակցությունից. Այսինքն կուսակցական շահը գերադասվեց համայնքային շահի, կամ նույն դեպքում էլի նույն համայնքում մենք տեսանք համայնքի ղեկավարի որդու կողմից վարչական ղեկավարի ամուսնու ծեծի ենթարկելը, ինչը անընդունելի է. Ու այս դեպքը տեղի ունեցավ այն պատճառով, որ վարչական ղեկավարը թույլատրել էր բնակչությանը բողոք ներկայացնել, հա, միջպետական ներհամայնքային տրանսպորտի կամ ինչ-որ տարբեր առումով։ Թեման իրականում այդքան էական չի։ Էական է այն, որ հաստացի ընտանեկան ինչ-որ կներեք բառի համար ռազմորկաների մակարդակի կարելի է հասցնել ու ստեղծել տպավորություն համայնքում սեփական գերակայության այնպիսի, որը համոզված եմ, որ չի բխում կուսակցության ընդհան քաղաքականությունից, բայց իհարկե տեղական մակարդակում մեկնաբանվում է որպես այդպիսի։ Ու քաղաքացիների համար ստացվում է, որ ստեղծում է մի իրավիճակ, որտեղ իրենք տեսնում են, որ մենք փախել էինք այս ամեն ինչից, մենք սրադեմ էինք ընդվզել, բայց էլի ստացվում է, որ ուղղակի փոխվել են յուրայինները, ուղղակի փոխվել է թույլատրելի գործողություններ, անթույլատրելի գործողություններ անելու և ստունեցող մարդկանց շրջանակը։ Բայց այսինքն այս փուլում, երբ որ շատ փխրուն է մեր ժողովրդավարությունը, որում պետք է շատ հստակ լինեն կանոնները խաղի, նման շեղումները, նման փոփոխությունները, տարբեր գործողությունները թուլացնում են այն ժողովրդավարության հիմքերը, որը մենք փորձում ենք ունենալ ու որը մենք փորձում ենք կառուցել արդեն տարիների համար։ Ըստեղյալ երևի թե շատ չի երկարացնեմ ներկայացնելը, բայց ուղղակի ուզում ասել, որ մենք պետք է հասկանանք, որն է գինը, որ մենք վիճարում ենք անվտանգության համար։ Մենք պետք է հասկանանք, որն է ժողովրդավարության այն մոդելը, որը մենք ընդունում ենք։ Ես հասկանում եմ, որ երբեմն, երբ մենք ասում ենք, որ մեր ժողովրդավարությունը մերն է, հայկական է եւ այլն, դա իրականում մի կողմից լավ է, որ մենք ներքնային ասում ենք ժողովրդավարությունը, մյուս կողմից դա նաեւ ստեղծում է իմ մոտ ստեղծում է տպավորություն, որ մենք չենք միջամտում նաեւ ուրիշների ժողովրդավարության ընկալումներին, ուրիշ պետությունների գործերին, որը ընդունում ենք մեզ համար որպես պաշտպանիչ ինչ-որ շերտ, հա, մենք ձեր գործերին չենք խառնում, դուք եք մեր գործերին մի խառնվեք, բայց մենք որպես քաղաքացիներ, երբ որ ամեն ինչին հետևում ենք շատ ավելի ներսից, շատ ավելի ցածր մակարդակներից չմտածելով այս վերպետական կամ միջպետական գործողությունների մասին, մենք տեսնում ենք մեր համայնքում տեղի ունեցող գործողությունները, որոնք մեր մեջ ստեղծում են մտահոգություն, որ ինչպես պարոն վարչապետն ասաց բացման խոսքում, ամեն դեպքում դուք կարծում եք, որ ներքին մարտահրավերներ չկան ժողովրդավարությանը, բայց սրանք ըստ էության իմ կարծիքով ներքին մարտահրավերներ են ժողովրդավարության, այսինքն շատ կարևոր է գաղափարական առարկային հենքը հասկանալի ու ընդունելի լինի, ու կուսակցական ներկայացուցիչները հատկապես իրականում լինեն այդ արժեքները կրողը, ոչ թե ուղղակի չպատահեն այն օպորտունիստներ, որոնք վերափոխում, վերաձևակերպում ու ստեղծան այլ կերպ են ներկայացնում են այն, ինչ որ մենք ուզում ենք լինի ժողովրդավարությունը։ Շնորհակալություն Տիգին Գրիգորյան արժեքավոր դիտարկումների համար։ Եթե դահլիճում հարցեր կան, կխնդրեմ մոտեցնեք։ Ներողությունից կարծականքելու հնարավորություն։ Միջով արդեն խոսափողը մոտեցնելը, ես ուզում եի խնդրել պարոն Փաշինյանին արձագանքել, որովհետև Տիգին Գրիգորյանը անդրադարձավ այն կետերից մեկին, որի մասով ես ևս հարց եի կազմել ձեր համար, տեսեք յուրայինների նշանակումը տարբեր պաշտոնների, ներառյալ անկախ պաշտոններում ինչ որ թեմա է, որ պարբերաբար քննարկվում է տարբեր շրջանակներում, ու ինձ հետաքրքիր է նաև Արտինեի հարցին անդրադառնալով, թե ինչով է սա պայմանավորված եւ որքանով է սա պայմանավորված հենց նույն անվտանգային խնդիրներով։ Շնորհակալ եմ, ես նախ ուզում եմ անդրադառնալ
այն դիտարկմանը, որ ազատ ընտրությունները դեռևս բավարար չեն ժողովրդավարություն ունենալու համար, եւ ես միանշանակ համաձայն եմ այդ ձևակերպման հետ, եւ նաեւ իմ խոսքում դրա մասին նշեցի, որ շատ կարեւոր է, որ ժողովրդավարական ընտրությունները եւ ժողովրդավարությունը իր հերթին բերի ժողովրդավարական ինստիտուտների կայացման։ Առանց դրա հնարավոր չի ժողովրդավարությունը դարձնել հենց ինստիտուցիոնալ։ Եվ այս իմաստով իհարկե շատ մեծ մարտահրավերներ ունենք դատական համակարգի անկախության առումով, շատ էական եմ համարում քաղաքական մշակույթի, ժողովրդավարական քաղաքական մշակույթի ձևավորումը, որովհետև մենք ես 21 թվականի ընտրությունների մասին խոսացի, հետո դրանից հետո այնպես բան առաջացավ մոտս, ձևակերպում առաջացավ մուրճ մանգաղի ընտրություններ, որը իհարկե շատ բարդ քաղաքական իրավիճակի արտահայտություն է, օրենքի գերակայությունը իհարկե կարևորագույն պայման է ժողովրդավարության կայացման համար, եւ իրավունքի գերակայություն, որը արտահայտված է օրենքի գերակայությամբ, տեսեք ասում եմ, որ սպիտակի, չգիտեմ, համայնքի ղեկավարի որդին կամ այսինչի որդին, այսինչի հորեղբոր որդին, այսինչի, դա արդեն ինստիտուցիոնալ պրոբլեմա, որովհետև կա մարդ, կա օրենք, այդ հարաբերությունը տենց է կարգավորվում, ինչ կապ ունի ում որդինա, ում բարեկամնա եւ ում հորեղբոր տղանա։ Եվ ես ընդունում եմ, քանի դեռ մենք այս ձևակերպումները օգտագործում ենք, գուցե թե դա բացի լրատվական վերնագրերի հետաքրքրությունից նաեւ ինստիտուցիոնալ պրոբլեմների մասին է խոսում, որը անպայման պետք է հասցեագրել։ Շատ կարեւոր է արձանագրումը հավատքի ազատության հետ կապված կամ կրոնի ազատության հետ կապված, եւ նաեւ ուզում եմ ընդգծել ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը եւ նրանց ինքնության պաշտպանությունը։ Շատ Հայաստանի հասցեինքա քննադատություն, որ Հայաստանը մոնոէթնիկ երկիր է, չնայած դժվար է հասկանալ դա ինչ մեղադրանք է, բայց մյուս կողմից պետք է ուրախությամբ արձանագրենք, որ մեր երկրում խորհրդանում ազգային փոքրամասնությունները ներկայացված են, եւ ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր ինստիտուցիոնալ առանձնահատկություն է։ Նաեւ շատ ուրախ եմ, որ Հայաստանում կան ոչ միայն քրիստոնեական տաճարներ, այլև կան մուսուլմանական մսկիտներ եւ կան եզդիական հավատքի տաճարներ, եւ սա չափազանց կարեւոր է։ Ընդ որում Հայաստանում կան եւ կաթոլիկ համայնք, հայ կաթոլիկ համայնք կա, եւ ավետարանական, եւ հայ առաքելական, եւ ես չեմ կարծում, թե այսօր որևէ ուղղությամ, որևէ մի համայնք կարող է ասել, որ իր կրոնական ազատությունները որևէ կերպով ոտնահարվում են ինստիտուցիոնալ կայացման առումով եւ ժողովրդավարության։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք 300 դպրոց 500 մանկապարտեզի մասին, սա նաեւ ժողովրդավարության կայացման մասին է, որովհետեւ ժողովրդավարությունը եւ ինստիտուտները կայանում են այն պայմաններում, եւ մարդը տեղակ է իր իրավունքների եւ իր իրավունքները պաշտպանելու մեխանիզմներին, որովհետեւ մենք այսօր տեսնում ենք բազմաթիվ պրոբլեմներ, որ գալիս հասնում են ընդհանուր նախագահային վարչապետին, կառավարության, մի պարզ պատճառով մարդը չգիտի իր իրավունքների մասին եւ ինչպես պաշտպանել։ Այդ տոտալիտար մտածողությունը, որ այ մանում այդ ցանկապատը տեղից չի շարժվում եւ հետեւաբար պետքա դիմել վարչապետին, որովհետեւ նամակ անդադ պետքա ամենավերին օղակներին նամակ գրել։ Գիտեք, շատ վտանգավոր եմ համարում եւ համաձայն չեմ այն ձևակերպանը, որ պատերազմը այն երկրներում, որտեղ ժողովրդավարական բարեփոխումներ են տեղի ունենում, հարձակվում են այդ երկրների վրա, որտեղ դա իրավիճակի իմ կարծիքով ճիշտ ընկալում չէ, որտեղ մենք բոլորս մոռանում ենք 2016 թվականի պատերազմը,
2016 թվականի պատերազմը եւ բոլոր առումներով 2016 թվականի պատերազմի շարունակությունն է։ Այլ բան, եթե ասեք, որ այս ժողովրդավարությունը չկարողացավ այնպես անել, որ այդ պատերազմը տեղի չունենա, չէ, 29 նկատի ունեմ, 2016-ին, ի վերջո, ես անընդհատ դա հիշեցնում եմ, ի վերջո չմոռանանք, 2018 թվականի ապրիլին Սերժ Սարգսյանը որպես վարչապետի թեկնածու պատերազմի անոնս արել էր, այն ժամանակ Հայաստանը դեռ հեղափոխություն տեղի չէր ունեցել, եւ սա շատ կարեւոր ըմբռնում է։ Ինչու ժողովրդավարական իշխանությունը չկարողացավ խուսափել պատերազմից։ Հենց նախագահի նշած հանգամանքի պատճառով, որովհետեւ իշխանությունը առերեսվեց ճշմարտության մի ծավալի Ղարաբաղի հարցի հետ, որը անմարսելի էր առաջին հերթին։ Հրապարակից եկած իշխանության եւ այլ ավելի անմարսելի այդ հանրության համար։ Այսա ֆունդամենտալ պատճառը, որովհետեւ երբ որ կարգախոսների տակ տեսնում ես ինչ կա, եւ դա անմարսելի է իրականում, եւ այո, դա օբյեկտիվ քննադատություն ես կհամարեմ։ Գիտեք, դուք խոսցիք լոյալության եւ կոմպետենտության հակադրության մասին, բայց ես չեմ ուզի, որ մենք դա հայելային դարձնենք ոչ լոյալությունը հավասար է կոմպետենտության։ Այսինքն, ես մենք թակարդ ենք անց, եւ դուք անմիջապես անցաք սպիտակի մեր ներկուսակցական իրադարձությունների, երևի չկռահելով անգամ, որ հենց այդտեղ զուտ կոմպետենտության եւ ոչ կոմպետենտության հարց է լուծվել բացառապես ուրիշ ոչինչ։ Եվ երբ որ ասում է, որ յուրայիններին, այդ թվում անկախ պաշտոնների նշանակել, իսկ ում նկատի ունեք, շատ եմ ուզում, այդ որ անկախ պաշտոններ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի նկատի ունեք, ուզում եմ արձանագրել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի յուրային անդամի նախագահության պայմաններում տեղի ունեցած թիմ ընտրությունների վերաբերել ոչ մի բողոք չի ստացվել, ոչ մի բողոք։ Վատա, որովհետև ազատ ընտրություն, մենք լոյալ ենք, յուրայինին չենք տարել նշանակել այնտեղ, որ ընտրությունները կեղծի։ Մենք յուրայինին տարել նշանակել ենք այնտեղ, որ ապահովի ընտրությունների արդարությունը, և գործնականում ապացուցել ենք, ոչ մի դիմ